Ես միակ գյուղն ա, որ տեխնիկաները կար, լրիվ շենքերը մնացել էր, սովետիկա։ Ես 2 տարվա մեջ արդեն ալանթալան են սկսել, ծախել, կոպեկներով։ Հիմա ամս 3-ին էլ տեխնիկաները աճուրտ ա, տեխնիկաները չկա։ Ես գնացել եմ աճուրտի պրինցիպով, դրել եմ մասնակցել, ասում են տեխնիկան է, պետք է բերեք նայն քույրը։ 8-ից 10 միլիոն գումար ա շրջան առջանում, մտե ամբողջ հանրապետությունն աշխատում էր իմ դեմ, սկսած մարզպետով, չգիտեմ, կառավարչնով, դեպուտատներով աշխատել են։ Մարդիկ ծախվան, հետո փոշման են։ Ձայնին միջև 100,000 դրամ փող են տվել։ 100,000։ Ընդությունների փողերը բաժանվել։ Ուժային կառույցները աշխատում էին ստեղ, լրիվ դեպուտատներ, ով կար, լրիվ աշխատում են իմ դեմ։ Եվ մարդիկ, այն մարդիկ կանգնան իմ կողքին, ովքեր նրանց լավություն չի արել։ Մարդիկ մաքուր ձևով կանգնան, ասեն, «Այս գյուղը դրսից չպետք է թելադրեք»։ Մարդիկ, որ փողի կարիք էլ ունեն, չվերցրի, կանգնան մաքուր ձևով, կանգնան միջև վերջ, ասեն, «Այս գյուղը չպետք է ծախվի»։ Բայց ոչ ցավոք սրտի, ոչ բոլորը հասկացան։ Եվ այսօր փոշմանել են։ Գիտեն, մենք ուժ ենք ներկայացնում այս գյուղում։ Այսօր էլ գիտեն, գյուղը բաժանված է։ 2 մասի, լավ բաժանված է։ Իմ կողմնակիցն է եւ հակառակորդն է։ Ձեր կարծիքով իրանց պետք է այնպես մարդ, ասում են, ինչ նվագտան դրա տակը բարի։ Ես այդ մարդը չեմ եղել։ Ես իմ պրինցիպները ունեցել եմ, իմ պրինցիպով եմ գնացել։ Ասում են, այս մարդը պետք է դեպուտատ, ես ասել եմ, չէ։ Ես ում ուզեմ նրան էլ կընտրեմ, իմ թիմը։ Նախկին քաղաքապետին, որ այսօր ազգային ժողովի դեպուտատ է, շրջանը չգիտի, մնացական, ընդանասի ես չեմ տա։ Ես իրան չեմ ճանաչում որպես այդ ուղեղի տեր մարդը։ Մարդիկ պետք է առողջ մտածեն, ոչ թե այսօր դարրել են արդեն, գիտես ինչ, ստրկամիտություն, այս հանրապետությունը առաջին քանդումը ժողովրդի ստրկամիտությունը, արդեն ստրուկի կարգավիճակ են ձեռքերը։ Մարդիկ պետք է ազատ մտածեն, ազատ մտածելակերպ ոչ չունեցա մարդը, այդ մարդը ապրելու իրավունք չունի։ Այսօր եթե ես ընդրովի մարմին եմ, շատ դեպք 2002 թվին է եղել նախագահի վերահսկողություն, վարչապետ բողոքել են, ասել եմ, ես ընդրովի մարմին եմ, նախկին մարզպետ Հրայր Կարապետյան, շատ հարցեր եղա, ես միշտ վեճերի մեջ եմ եղել, ասել եմ, ես ընդրովի մարմին եմ, ես իմ ավագանի հետ եմ հարցերը որոշում գյուղի, իրավունք չունեք թելադրեք, օրենքի սահմանում ես եմ իմ հարցերը լուծում գյուղի։ Եվ այսօր գյուղապետը պետք է իր անդրողներին մենակ հաշվետու լինի, առողջ մտածի, հանուն գյուղի ամենջան, ոչ թե վերևներից ասեն, «Էս արա, այտենց միջև ուր»։ Գյուղը 10 ուրիշներն։ Տարոն Մարգարյանն համոզեցին, որ Քոտանյան Ալեքսանդրը էս, հետո վերջում ինքը իմացավ ինչ էր կատարել, զղջաց, ստեղից մարտիկային գնացին, լրիվ սուտ բաներ խոսացին, բայց վերջում արդեն փոշմանել էր, իմացավ ինչ ինչոցը։ Ես Անդրանիկ Մարգարյանի հետ շատ մոտ ենք եղել, որպես ընկերներ, վարչապետ գյուղապետ, շատ մոտ մարդիկ եք եղել, ես իրանց տուն գնալ, գալ, ծեր, եւ ամեն հարցում ինձ ընդառաջում էր։ Այն ժամանակ է շատ մարդիկ գնում էին իրա մոտ, իմ հասեն ինչ-որ բանը չուզող, բայց այն մարդը ասում է, «Լրիվ գյուղ մի կողմ, այդ տղեն մի կողմ»։ Այս գյուղ մտնում են, ասում է, «Այդ տղայի խաթին է մտնում»։ Որովհետեւ ինքը իմ օբյեկտիվությունն է, իմ ամեն ինչը գնահատում էր։ Ես կյանքում մի անձնական հարցով իրան չեմ դիմել, ասել եմ, գիտես, ինձ այս հարցը կա, ես եղել ա գյուղի հարցով դիմել եմ, իմ անձնական հարցով ոչ մի անգամ։ Արագածոտնի մարզպետը չէր ուզում ես աշխատեմ, բայց ուժային գերակշռությունը իմ կողմն էր, ինքը օգտագործեց Տարոն Մարգարյանի եւ Թալնի քաղաքապետը, նախկին քաղաքապետը, որ դեպուտատ էր, ասում ես չպաշտպանեցի, դա օգտագործեց իր օգտի։ Եվ օգտագործեցին իմ ընդրությունների ժամանակ։ Այդ ուժային գերակշռություն, բայց հետո իրանք փոշմանեցին, հետո հակառակ կանգնան այդ քաղաքապետին։ Ես էի սկզբից դեմ, հետո մարզպետն ու Երևանի քաղաքապետը սկսեցին, դրա հետ չունեցան, չէ՞, հետո խփեցին իրար մեջ, գնաց եկա վեճ, Թալնի քաղաքապետի ընդրությանը դրանց մեջ վեճեր գնաց։ Հետո իմացան, որ ես ճիշտ դիրք եմ բռնել։ Դրա համար ես ասում եմ, միշտ ես ունեցել եմ իմ ուղիղ ճանապարհը գյուղի համար, դրա համար մարզպետին դուրս չէր գալիս։ Իրանք սիրում են գյուղապետերը ենթարկվող լինեն, բայց իմ մոտ դա չի եղել։ 3 մարզպետը փոխվել, 3-ի ես
ենթարկվողի կարգավիճակում չեմ եղել։ World Vision-ով ես ինչ որ արել եմ կամ դրանից առաջ, ասֆալտապատում, ջրագիծը, համայնքային կենտրոնը, տեխնիկաներ վերել եմ, ամեն ինչ իմ օրոք է, այսօր ինչ պետք է, այսօր եղածը ծախում է 100 հազարանոց տիպային ֆերման ծախել են $4,000, 20 հազարանոց պայեստը ծախել են $400,000 դրամ, ո՞նց է ձեր համար։ Այսօր անտերը դուրս վիճակ, դա տեխնիկաները իրեք ամիս չկա, դնում եմ երկու հետո աճուրտի, ծախում են, աճի ծախի, շարկացանը, կուլտիվատորը, պրեսը, տրակտորները ծախում են, ով է տեր տիրակը, ինչ գնում է ձեռները ծախում են։ Ո՞ր է գնում այդ փողերը։ Գյուղապետի գերբանում, ես հին մշակույթի տունը սկսեցի կրիշի դուռ լուսամուտ փոխեցի, որ դաշնեք կենցաղի տուն։ Գրիշը փոխեցի դուռ լուսամուտ, այդպես մնացել է 2 տարի։ Նույն կարգավիճակը, համայնքային կենտրոն այսօր ջարդ ու փշուր են արել։ 104 միլիոն փող է ծախսվել։ Ռեմոնտ ենք արել, կիսա կառույց չենք էր սովետների ժամանակ։ Լրիվ ռեմոնտով, լամինատով, սենյակներով, մշակույթի, ասեմ, լրիվ դալիճով, ամեն ինչով սարկած, ջուրը, լրիվ սանհանգույցն է։ Այսօր ավերակ վիճակ, գիշեր ձերեք դուռը բաց, երեխեք այնտեղ քարուքանդ ծախում, խմում, ինչ ասես անում։ Թենիսի սեղան բան բերել է, լրիվ ջարդ փշուր են արել։ Ո՞վ է դա, 104 միլիոնի սոցիալական ներդրումների հիմնադրամը գործ արեց այդ շենքի վրա։ Այսօր ո՞վ է անելու։ Պետք է մարդու սիրտը ցավա, իր արած, իր գյուղամը, բայց այսօր չկա։ Իմ օրոք մի հատ ղազ պատին քաշեն այդ աշխատողը, դրա համար պետք է պատասխան տա։ Մարտի գալիս են երեխա երիտասարդ չնգասը խաղալ, աշխատողը պիտի այնտեղ կանգնածել լինի, որ չվնասեն, բայց այսօր ջարդված ապակիները, դռները ջարդած, ներսը ջարդ, անձրև եկեք աթացե, նայում ես հավոր վիճակը, լամինատները լրիվ անձրևից փշրվել, դուրս եկեք, ով է տերը։ Կրթության մակարդակը շատացած է իր ինտիդեպրոցում։ Տնորենը մարզպետի մարդն է, 93 թվական նախկին մարզպետ, հիմա դասատներ մի մասը ընդհանրապես իրավունք չունեն այդ դպրոցը հաճախել։ Մասնագիտական երևի մի 30-35 հոգուց 5 հոգի մասնագետ են համարում, մնացածը շատ տարական կրթական մագարտակ ունեն։ Անցյալ տարվանից 13 թվականից ֆիզիկայի մասնագետ չի եղել, մինչև այս տարի հունվար-փետրվարի չի եղել, եւ ոչ մի տեղ, ոչ մեկ չի հետաքրքրել, ոչ տնորենին հետաքրքրումը։ Դպրոցի տնօրենը այսօր ազատված է, ժամանակաթողերեն պաշտոնակատար, դպրոցի վիճակը ահավոր, չգիտես, այս մեղք են, այս կրթական համ կարգապահություն դպրոցում չկա, երեխաներ ամենուրնան այս կողմով գնում, այն կողմով գնում, դպրոցում է դա գործը։ Քաղորսանիկի կրթական համակարգով հաշվի առնում։ Ես նախկինում դիմեցի նախկին մարզպետին, որ այս դպրոցը մի հատ ատեստացիա անցկացնեմ, դասատի մագարտակը որոշեն, կարա աշխատի մնա, բայց այսօր մենք իրավունք չունենք, բան այդ ձևի մնաց։ Եղել է տարի, դպրոցում եղել է 5 աշան, դրա համար է բողոքել են, որ այն սալյարկեն, բանը այն վաղ սալյարկը մինչև գազը պարավ, դպրոց չի ասել, եկել են ստուգելու 5 աշան եղել, դրել են ներքի կարգով, գրել են 15 աշան, տարի ներկայացրել մարզպետարան, այդ ձև եղել, դպրոցում 5 աշան տակ երեխեն նստի, եղել է համաճարակներ եղել, այդ ձև է։ Ես միշտ իմ պայքարը եղել է, միշտ եղել է դպրոցի համար, գյուղի համար, գյուղում ասեմ այդ խմելաջրի համար իմ պայքարը շատ եղել, տարածքային նախարարի հետ եղել, ջրային պետական կոմիտեի հետ եղել, որ այս գյուղում ոռոգման ջուր չկա, խմելաջուրներ մի 6-7 գյուղ գնում, ուզում էին մնացածն էլ տանեին, ասենք այդ ձևի չի լինի, ուրեմն այս գյուղից պետք է թողեն գնանք, պետք է Երևանից 180 աշյան տակ շուրգան լեռնային գյուղերը, այսօր հույսիս հարավ ճանապարհ են գցում, ավել են հեռացնում լեռնային գյուղերից, այսօր այս ճանապարհը պետք է մի 2 կիլոմետր է լիշնել ներքև, այսօր ձմեռ, այս լեռնային գյուղի ժողովուրդը ինչ է անելու, ձմեռ ճանապարհները չեն մաքրվում, ասում եմ կառավարական միջոցներով պետք է մաքրվի, ոչ մեկ չի մաքրում, իմ ժամանակ ես անդադ կռվի մեջ էի, զանգում էի մարզպետներին, տրանսպորտի նախարարին, հիմա ո՞վ է։ Գյուղերը կարող է շապատներով ճանապարհը մնա փակ, հիվանդներ են լինում, բան են լինում, այդ վիճակում է մնա, տեր տիրական չկա։
Դրա համար այսօր գյուղերին պետք է ուշադրություն մարզերը գնա, գյուղերը։ Այսօր գյուղեր կա խմելաջրի չափավորը։ Առաջի պայման գյուղերում ճանապարհն ու խմելաջրն է, որը ցավոք շրջտի շատ եղերին բացակայում է։ Նախին վարչապետներն էլ ծրագիր ունեին։ Այսօր ինչ ծրագիր։ Պետքա pedagogan բյուջեն այդքան գումարելնի, որ անեն։ Բայց ինչ ծրագիր։ Ես գյուղում ինչ ծրագիր պտանեմ։ Կոռուպցիանում ես գյուղացիներն են կոռուպցիանում պայքարի իրանց դեմ։ Չգիտեմ, այդ կոռուպցիա ասածը ես չգիտեմ, այդ ինչ ում դեմ են պայքարում։